Խորհրդարանում վարչապետը պատասխանելով ընդդիմադիրների հարցին, թե երբ է պատրաստվում հրաժարական տալու հեռանալ, ասել է, որ չի կարող իշխանություն ձևավորելու գործընթացից դուրս թողնել ժողովրդին, ինչու չեք պահանջում արտահերթ խորհրդարանական ընտրություններ, հակադարձել է Փաշինյանը։ Մինչ Փաշինյանը պատասխանում էր պատգամավորների հարցերին, ազգային ժողովի առջև էին հավաքվել 16 ընդդիմադիր կուսակցությունների աջակիցները, նրանք շարունակում են պահանջել վարչապետի անհապաղ հրաժարականը։ Արագածոտնի ու լորու մարզերում մի շարք գյուղերի բնակիչներ պնդում են, որ խոշորացված համայնքների ղեկավարները վարչապետի հրաժարականի պահանջով ուղերձներ հղելիս իրենց կարծիքը չեն հարցրել։ Թուրքիայի նախագահը Բաքվում է մասնակցելու դեկտեմբերի 10-ին կայանալիք զորահանդեսին, որն Ադրբեջանը նվիրում է Ղարաբաղյան վերջին պատերազմում հաղթանակին։